կերամամառացին առաջին անգամ Հայաստանում կազմակերպել է շինարարական ինդուստրիայի բացառիկ ցուցադրություն։ Կերամիկական մաքսի ֆորմատի սալիկներից մինչ խճճակարեր եւ փարիզյան շունչ, ինչպես հիշում է կերամամառացի այս տարվա հավաքածուի հիմնական թեման հենց Փարիզն է։ Այս պահին Իտալիայի ժամանած փորձագետները այստեղ անցկացնում են master class բոլոր նրանց համար, ովքեր գնահատում են որակը, նրբագեղությունը, ժամանակակից մոտեցումը եւ նորագույն տեխնիկական կառուցվածքը։ Ինչպես գիտենք, այս տարի կերամամառացի նոր հավաքածուն ունի Փարիզյան թեմատիկա եւ հանդես է գալիս Սիրո մայրաքաղաքի ոճով։ Մեր սրահը շարունակում է համալրվել նորանոր ոճային եւ շատ շքեղ մոդելներով։ Այսօր կերամամառացին հրավիրել է բոլորին մասնակցելու շինարարական ինդուստրիայի բացառիկ ցուցադրության։ Իտալիայի ժամանած փորձագետները կներկայացնեն master class մաքսի ֆորմատի սալիկներից, խճճակարերից մինչև փարիզյան երազանք։ Բոլոր նրանց համար, ովքեր գնահատում են որակը, տեխնիկական նորագույն կառուցվածքը եւ ժամանակակից լուծումները։ Կերամամառացի հետ միշտ մեկ քայլ առաջ։ Кераммамарацци основывает свой бренд, базируясь на традициях классической итальянской керамики. На таких, как функциональность, красота, демократичность в плане цен, любовь к деталям. Конечно, это бренд очень инновационный, и мы это демонстрируем каждый год. И инновации у нас происходят как на уровне эстетическом красоты, то есть это инновации в дизайне. Также это касается и технической части нашей продукции, потому что каждый год мы представляем новые поверхности, новые форматы. Как, например, в этом году мы представили продукцию, которая называется «Максиформаты» 120 на 240, произведенные при помощи оборудования, которое на данный момент в России есть только у Кераммамарацци. Технология позволяет производить абсолютно любые поверхности и абсолютно любую эстетику. И мы даем разным клиентам возможность выбрать из нашей обширной гаммы именно то, что нужно именно им. Конечно, чтобы показать все, нам необходимы такие большие красивые магазины, как у вас в Ереване. Կարի միշտ սիրուն է եղել ու հիմա շատ ակտուալ է նոր դիզայնի մեջ ու մեծ չափի սալիկները շատ ավելի ցանկալի կլինի օգտագործել նմանատիպ խանութ սրահների դեպքում, երբ որ մեծ մակերեսներ ունենք, իրանք ավելի լայնացնում են տարածքը ու ավելի ճիշտ են ցույց տալիս սալիկի ողջ գեղեցկության տեսքը, ողջ ֆակտուրան։ Այսօր մենք ակնհայտորեն եղանք մի միջոցառման, որ սալիկները, կերամոսալիկները մեծ կտորներով ամրացնում են, դրանով կարելի է մեծ ֆորմաներ, պատեր հավաքել եւ դա ճարտարապետական մեծ թափ կտա նույնիսկ Երևան քաղաքին։ Կարծում եմ դա նորություն է եւ իհարկե դա պետք է օգտագործվի քաղաքաշինության մեջ։